Անդիմությունը որպես միասնական տեխնացու ներկայացրել է Հայաստանի Հանրապետության նախագին վարչապետ, Պաշտպանության նախարար, Հանրային խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանի տեխնացությունը duk ինչ կարծիք ունեք այդ մասին եւ նաեւ Լևոն Տեր-Պետրոսյաններ հայտարարություն արել որոշ իշխանամերձ շրջանակներ ասում են որ այս անդիմություն իշխանություն բախումների պահանջները այդ բողոք քի акցիաները կարող է տանել քաղաքացիական լուրջ ընթարումների որովհետև անհնազանդության բողոքի акցիաներ են այդի ունենում անդադար։ Հիմա մենք տեսագրվում ենք եւ այս պահին այլ փողոցներում հանրապետության տարբեր մարզերում նաեւ բողոքի ակցիաներ են։ Նախ Ձեր կարծիքով Վազգեն Մանուկյանի տնկնացան մասին որպես անցումային վարչապետի տնկնացում, որովհետեւ որ, որ, հայտարարության մեջ ասվել էր նաեւ որ Վազգեն Մանուկյանը արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակ չի առաջադրվելու, նա այս փուլում փորձելու է հարթել այս անցնցում իշխանափոխու ունն է եւ արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը եւ ազգային համամբայանության կառավարության ձևավորումը պետք է անի։ Ինչ կարծիք ունեք այդ մասին եւ հնարավոր համարում եք քաղաքացիական պատերազմը, այսպես ասած, իշխանությունը այստեղ ինչ է անելիք ունի, հիմնական պատասխանատուն ով է։ Ուրեմն ինչ վերաբերում է Վազգեն Մանուկյանին, ես Վազգեն Մանուկյանի անձի հետ որիցի խնդրիչում եմ։ Եվ իր 1996 թվականին ել եղել եմ Վազգեն Մանուկյանի կողմնակից։ Մոշտե։ Իսկ 91 թվականին ել եմ Լևոնտեր Պետրոսյանի կողմնակից։ Բայց ես ոչ այսել արդեն ասել եմ։ Իմ вища ազնագան եւ անանձնական вища այկա մեծ է որ ես չեմ ուզում տեսնել որ 1990-ից մինչև 2020 թվականը որևիցե մի աշխտում զբաղեցրած որևիցե մի ազնավունության իշխանության մեջ որևիցե մեկին չեմ ուզում տեսնել եւ հետեւաբար Վազգին Մանուկյանի նկատմամբ բացառություն անել չեմ կարող ես Վազգին Մանուկյանի ցեղնածությունը դեմ եմ բայց Եթե այս ընդդիմությունները ժողովրդականից զանգվածներ են եւ այլն իրենք տեսնում են այլն դրաք միայն Վազգին Մանուկյանի մեջ ես էլի կարծիքս չեմ Բազար, բայց որտեղից լուսնից պետք է բերեն իվերչո նույնիսկ եթե падգամավոր է եղել, падգամավորն էլ է պաշտոն որևէ մեկը, հա, ունենք այն ինչ ունենք, որովհետեւ մենք տեսնում ենք նաև դրսից երբոր беруմ են որևէ մեկին, տեսանք ավիացիայի ղեկավարին, սփյուրքի հանձնակատարին, հա, եկել են մարտիկ, որոնք, այսպես ասած, մի նիստի սեմինարիստի համենը պետք լինելու գնելու մենք չէ, որովհետեւ սեմինարիստերի բերեցի Օբկեր ոչինչ չին արել այս կյանքում, բացի այսինչ այնի սեմինարին մասնակցելուց։ Գիտես գրանցել սեմինարի սրբազան, ամեն դեպքում այնտեղ Սինանյանը։ Բայից չես։ Բայից։ Ամերիկայում քաղաքապետ դինելը եւ Սպյուռքի գործերի հանձնագահ դինել դրանք շատ նման բաներ են։ Չէ, ես նկատի ունեմ հիմա նույնիսկ եթե որևէ մեկը պատգամավորական գործունեություն է ծավալել նախկինում, պետք է ասենք ոչ ուրեմն 0-ր ասասին եմ վերաբերում։ Քավլիցի, ես չեմ ուզում որևէ մեկի տեխնազություն Զատիկ ջան, Զատիկ ջան։ Իմ ասած դոգմա չի։ Ես ասում եմ՝ մի մոդեցումը։ Ես ոչինչ չեմ ասում, որ իր սա դոգմա է, ուրեմն Սիմիկալսը բազան ասեց դուք <ihak> իննասունը 2020 թվականի ոչ մեկ ու ուրիշ ոչ այդ ես ասում եմ իմ ազնական կարծիքը դուք իմ ազնական կարծիքդ եք հարցնում ես ասում եմ իմ ազնական կարծիքը հիմա դուք ասում եք ով ես ես ասում եմ երբ որ 90-ից 2020 թվականի ասպարիզու մեղած բոլոր մարտի քերանան հա տեսաដաշտը էլ է բացվի ու տեսնենք ով բայց քանի դեռ չեն հերացել ո՞ն տեսնենք ով Եվ այստեղ ես նույնիսկ ասել եմ որ Եկեղեցի եւ այսօրվա Եկեղեցի բարձրաստիճան Եկեղեցի ասես պետք է Արմեն Սարգսյանն էլ հեռանա Հանրապետության նախագահ, որովհետեւ ինքն էլ պաշտոնավարը ինչ-որ այլ Այո, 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 բացառություն։ Ո՞նց դուք իրեն հարգում եք, որ կանել, որ իրեն հարգում եմ անձնապես, հա? Այո, բացառություն չեմ ուզում անել, որևիցե մեկին բացառություն չեմ ուզում անել։ Եվ եթե որևից է մեկը կնկալի թե ես եเล մգնում դրա մեջ, ես ես եเล պատրաստ այլևս վերջին հրահազազուցը տված լինի։ Հասկանու՞մ եք։ Բայց ես իշխանության մաս չեմ ազմել։ Ես իմ օրինակով Նկատի ունեմ, բոլորն էլ նախքին են ին վերջը, այդպես որ նա է։ Ուրեմն, ուրեմն դրա ես իմ կարծիքը ասացի։ Դուք կարող եք իմ կարծիքը սրբագրել, հերցել, լրիվ մեջջել, հասկանու՞մ եք, դա ձեր իրավունքն է, յուրականջուր խաղացու իրավունքը։ Դուք իմ կարծիքը հարցնու՞մ եք։ Ես հասկանում եմ։ Եվ և և և ասածել հիմնավորում եմ ինձ բանը, որ այո, այս պահին men չենք տեսնում ոչ ոքի, բայց որովհետև տեսածաշ թփագեր ու տեսնենք։ Տեսածաշ թփագեր։ Ասպարեզում են մարտիկեն, որոնք միշտ աչքի առաջ են եղել, թփել են իրենց մեջքով, թփել են հյուստեն։ Եվ չեմ, ես անպայման երբ որ 92-2020-ը ասեմ, չի նշանակում 20-ից հետո ծնվածները կամ երիտասարդներ, ոչ։ Լեփլեցուն մարտիկ կան հասակնարած, կայացած մարտիկ, ովքեր 90-ից 2020 թվականներին, հա, պատասխանատու պաշտոններ կոռուպցիոն ռիսկեր ունեցող պաշտոններ չեն զբաղեցրել, այլ մարտիկ հանգիստ, հանդարտ իրենք իրենց գործը արել են եւ օկտագարություն արել են։ Եվ դրա համար ես ասում եմ՝ մի փոքր ըստացվեց ասել որ եկեղեցականությունը մի հատ նայեք եկեղեցականության մեջ ի՞նչ պոտենցիալ կա բայց դուք որոշել եք դուք ասելով անձնապես այս դարու հասարակություն հանդարտներներից ի՞նչ թողնենք այս բանը քաղաքականություն զբաղվեն ուրեմն հայրենիքի փրկությունը պարզվում է քաղաքականությունն է հասկանե՞լ դա եկեղեցականա ոգևորականը առաջադրվի վարչապետի աշտոնում ոչ բա թե թեև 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 ի՞նչ կա դրա մեջ անհնարին։ Կիպրոսի առաջին հիմնադիր նախագահ ո՞վ էր։ Մակադիոս արքեպիսկոպոս։ Էնո Պարագվայում ճգնաժամեր եպիսկոպոսը ընդրվեց նախագահ եւ դիմեց Հռոմի ጳጳին, որ իր եկեղեցական կոչումը վերสนեն իր վրայից, որովհետեւսի կարողանան նախագահություն ունենալ։ Այսինքն ինչի էք այդպես է բանանում։ Այդ ներողություն, ներողություն ասել, այդ pedagogical բացակայության պայմաններում եկեղեցին կարող է նաև առաջ տանել։ Pedagogical պայմաններում հանգստ չմոտենա, այսինչ մոտեցում։ Սրբազան մի կողմից ասում է, որ անհապաղ պետք է հրաժարական տա Նիկոլ Փաշինյանը, մյուս կողմից որևէ թեկնածու չեք տեսնում, ամեն դեպքում ընդդիմությունը միասնական թեկնածու ընտրել է իրեն, այլ թեկնածուներ կարծես չեն Երևում։ Հիմա ի՞նչ պետք է լինի։ Ես գիտեք, ես ինձ այս բանն լիազորված չեմ համարում որևիցե թեկնածուի անում տալու։ Իսկ այն որ որևիցե թեկնածուի անում տվեց ի՞նչ է փող։ Իմ իմ խոսքը այդքան քշիր չունի, որովհետեւ ես ասեմ Պողոսը եւ ազգացի, աս աս ո, Միքայել Սրբազանը Պողոսին առաջարկի, եկեք մտածենք այդ ուղղությամբ։ Ես իմ ուշերը չեմ গেরագնա, որովհետեւ ես Տեխնազուի անունտ եմ։ Ես ընդհանրապես, ես ընդամենը գաղափար ունեմ ասել, որ եկեք Տեխնազու փնտրենք նրանց մեջ, ովքեր 90-ից 2020 թվականն չեն եղել իշխանության բուրգում։